ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Կարեն Կարապետյանը կարծում է հանրապետականի անդամ լինելը իրեն կխանգարի առաջիկա ընտրություններում։ Այո, այո։ Որտեղ հանրության մեջ լուրջ դժգոհություններ կա, բնականաբար դա իր ազդեցությունը կթողի նաև իմ ռեյտինգային բոլորս էլ գիտենք, ոչ մեկ միամիտ չի այսօր ստեղ։ Իսկ մի բան հաստատ դուք շատ լավ էլ գիտեք, որ երբ հանրության մեջ 1 միլիոն և ավել դա պաշտոնական թվերնա, որը ասում եմ, ընչազուրկ խավկա, չկա այդպիսի մի երկիր, որ ինքը իր իշխանությանը սիրի, չկա այդպիսի երկիր։ Իսկ պատճառները օբյեկտիվ են թե սուբյեկտիվ, ես կասեմ և օբյեկտիվ, և սուբյեկտիվ։ Օբյեկտիվը, որ մասսայական թալանը տարիներ շարունակվել է և առաջի անգամ չեմ խոսում, և բոլոր այդպիսի մարդկանց ձեռքերը պետք է բռնենք, և պետական ինստիտուտներում այդպիսի մարդիկ պետք է տեղ չունենան։ Իշխանությունից դժգոհողներին Կարապետյանը խորհուրդ ունի։ Իսկ ինչու եք ընտրում իշխանությանը։ Ես խորհուրդ կդամ, չընտրեք, հա։ Ովքեր համարում են, որ իշխանությունը ճիշտ չի գործում և կգտնեք այն ուժը, որը շարժիչ ուժ կլինի, ուրեմն ընտրեք նրանց։ Կարեն Կարապետյանի համոզմամբ հանրությունը բոլոր քաղաքական ուժերից մեծ դժգոհություններ ունի, ուստի պնդել է, թե հանրապետականին կհաջողվի ձևավորել կայուն խորհրդարանական մեծամասնություն։ Մոսկվայաբնակ միլիարդատեր Հայաստանի էլեկտրական ցանցերի սեփականատեր Սամվել Կարապետյանի եղբայրը մեջբերումը թեթևամտություն համարեց։ Այդ որ բոլորը դենց մեծ-մեծ խոսում են, թող գնան տեղերում նայեն հանրության հոգեվիճակը, սոցիալական վիճակը, հլը Երևանից մի հատ դուրս եկեք էլի, սոցիալական վիճակը, հետո նոր մեզ փորձեն խոսել։ Ոչ թե դժգոհություն կա, այլ շատ մեծ դժգոհություն կա և իշխանություններից, և մեծ հիասթափություն կա իմ պատկերացմամբ ընդդիմությունից։ Հետևաբար հանրությունը ինքը կորոշի, հանրությունը բազմաթիվ շերտերից է բաղկացած։ Անաբով խավը մեծամասնությամբ ուրեմն կաջակցի ընդդիմադիր ուժերի։ Լոռու մարզի ինտրատարածքում իշխող հանրապետականի թեկնածու Կարապետյանը դեմ է ընտրությունների այսպես կոչված ռեյտինգային կարգին, ասաց կուսակցական քննարկումներում էլ է արտահայտել տեսակետը։ Խառնաշփոթ է ստեղծում ժողովուրդը սոված վիճակում, կարծես թե ժողովուրդը էլ խնդիրներ չունի, սաղս գնացել ենք, հիմա սաղին կոբիտ դասեմ ժողովրդական լեզվով, իրար դեմ հանելու ենք, հակասություններ ելնելու է, մենք թողելու ենք գանք էլի հանգիստ տենստենք, մարդիկ իրար ազգ, բարեկամ, թշնամի են դառնալու, ոչ մի մանդատ դրա արժեքը չունի։ Պատգամավորը սպասելիքներ ունի նոր կառավարությունից, կարծում է Հովիկ Աբրահամյանին փոխարինած Կարեն Կարապետյանը ձգտելու է տեղաշարժ ապահովել։ Կլինեն շատ ուժեր, որոնց ձեռնտու է այս վիճակը, և կլինեն խանգարողներ, ես կլինեմ իրեն օգնողներից մեկը և ամենա շատ ցանկացողներից մեկը, որպեսզի գործերը նորմալ գնա։ Այսօր խորհրդարաններ եկել Արագածոտնում ՀՀԿ պատգամավորության թեկնածու բազմասեր Առաքելյանը, ով հերքեց, թե մասնակցել է որևէ ծեծ կրտուքի։ Երկիր մեդիա հեռուստաընկերության լրատվական հաղորդումների ղեկավար դաշնակցական Գեղամ Մանուկյանն իր ֆեյսբուքյան էջում պնդել էր. Փարպի գյուղի իր տանը մի քանի տասնյակ կողմնակիցների հետ Առաքելյանը դաժանցեցի է ենթարկել համագյուղացիներից մեկին դաշնակցության օգտին քվեարկելու համար։ Տուժողի անունը դաշնակցականները չեն հրապարակում, տեղեկացնելով միայն, թե նա հիվանդանոց է ընկել։ Ես ազգային ժողովի պատգամավոր եմ, էլի ասում, ես նման բաներ այլ եմ 15 տարի առաջ, երբ որ գորգի մեջ եմ եղել, երբ որ ռինգի մեջ եմ եղել, նման բաները իմ վրա չի։ Իսկ եթե շատ եք հետաքրքրված դրանով, սպասեք առաջիկա 1-2 օրվա ընթացքում, 1-2 օրվա ընթացքում կիմանաք։ Ոստիկանությունից ազատությանը տեղեկացրին, ծեծ կրտուքի մասին մամուլի հրապարակումների հիման վրա աշտարակի բաժնում նյութեր են նախապատրաստվում, քրեական գործ դեռ չի հարուցվել։ Ազատության հետ զրույցում դաշնակցական Գեղամ Մանուկյանն ասաց, գրառմանն ավելացնելու բան չունի, կսպասի քննության ավարտին։ Տարոն Մարգարյանի աներորդի Ռոբերտ Սարգսյանն էլ է մասնակցել շաբաթօրը Սերժ Սարգսյանի հետ հանդիպմանը, որտեղ գեներալ Սեյրան Սարոյանի փոխանցմամբ նախագահը հանձնարարել է կռիվ Դավիչյանել։ Ռոբերտ Սարգսյանի հետ ավանում ՀՀԿ-ից առաջադրվել է նաև ԴԱԱԿ նախկին ղեկավար օֆշորային սկանդալում ներգրաված Միրհան Պողոսյանը։ Իմ կողմից ասած, բացառում եմ, որ կլինեն նման դեպքեր,
Mihran Pogosyan-ի փոխարեն չերաշխավորեց. Ես Mihran Pogosyan-ի տեղը ոնց պատասխանեմ ձեզ? ԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանը հայտարարել է, լսել է, որ Mihran Pogosyan-ը քանաքեր զեյթունում $100 կաշառք է խոստացել։ Ռոբերտ Սարգսյանը տեղյակ է Զուրաբյանի հայտարարությանը եւ անհանգստացած։ Գրում են լավ չի ինքը հնչում էլի, այսինքն ընդդրա կաշառքը լավ բան չի էլի, այդքանով անհանգստացնում։ Da, եթե իրականացնում ենք, ունենք պատկան մարմիններ, որով որ պետք է իրենք զբաղվեն։ Եթե ինձ առաջարկեն, անպայման կդիմեմ։ Ո՞վ առաջարկի։ Ով որ կդիմի, որ եկեք էս փողը տանք, գնացեք ընտրեք, հա։ Եթե իր փոխարեն Արմավիրից Առաքել Մովսիսյանը պատգամավոր դառնա, Սեյրան Սարոյանը իրեն պարտված չի զգա։ Էդի պարտվել չի, էդի նույն մեր հանրապետականին է ձեն գալի, ի՞նչ պարտվել։ Չլսեցիր, որ ասի չեմպիոներ չկան, ով ինչքան կարա մեր կուսակցությանը ձենաբերելու։ Այսքան մեկա դուք էլ եք անցնելու, եթե կուսակցությանը։ Այո, ժողովուրդը ձեն տվեց, կանցնենք։ Ընդից ինչ տվեց, Շմասին ձեն տվեց, Շմասը կանցնի, մենք էլ տաշիտ հիշով աղբորը կվարկենք ստեղ։ Ինչ եղա։ Իսկ ընդհանուր առմամբ ասում էր Սարոյանը, Սերժ Սարգսյանն իրենց պարտության չի նախապատրաստել։ Չէ, մենք էլ պիտի պարտվենք, Սերժ Սարգսյանը պատերազմ անցած մարդ է։ Մենք երբեք պարտություններ չենք ունեցել, չենք էլ ունենա։ Մենք ոչ մի անգամ տրամադրված չենք պարտություն կրել։